Երևանում Բակրատ Հայաստանը եւ Թուրքիան ստորագրեցին Անիի կամրջի համատեղ վերականգնման մասին փաստաթուղթ։ Անկախ միջպետական հարաբերություններ կլինեն, չլինեն, անհասկանալի է Անի գնալու հնարավորություն է բացվում։ Եթե կամուրջը պիտի բացվի, բնականաբար այս հարցումը պիտի հարցնենք անշուշտ։ Այդ կամուրջը ինչի պիտի ծառայի։ Ինչ լուսանկարենք պիտի կամուրջը, թե ոչ Իրանում պիտի գրնանք այցելել այդ կամուրջեն անցնելով։ Հավանաբար պետք է խնդիրը հասնի դեպի խոն, ուրեմն այդտեղն սահմանատուրը պիտի լա, թե ոչ ադիգա պատմական նշանակություն ունեցող սիմվոլիկ բան լալով մեր դիմացի պիտի կանգնի։ Այդ կամուրջը հրանտ ինքին երազանքն էր, բայց ոչ միայն պատմական ավերված հուշագոտողի վերականգնումը, այլ նզական երկու երկիրներու հասարակության իրարու հետ շփումի միջոցը։ Վերջապես այդ կամուրջի խզումը ժողովուրդներու իրարու հետ գաբի խզումին ալ խորհրդանշական ապացույցն է։ Եթե այդ վերականգնվի, ուրեմն պետք է ժողովուրդներն իրարու հետ կարենան փոխադարձ այցելել։ Եթե այդ այցելությունը պիտի չլա, նշանակությունը հաբա ինչ պիտի լա, միայն լուսանկարվելու համար պիտի լա։ Թուրքիան ճիշտ ապում սահմանը բացել նաև երրորդ երկրների քաղաքացիների համար։ Հիշում եք, մենք այս մասին խոսել ենք եւ ասում են ամենաարագը դա է լինելու, բայց դա էլ չի լինում։ Դուք ում եք պատկերացնում երրորդ երկրի քաղաքացի այդ սահմանով անցնող, եթե այդ դա տեղի ունենա։ Ադիգա բոլորովին արդեն խնդիրը ցկցկելու եղանակ մներ դրամապանական ոչ մեկ բան կար այդ ելույթին մեջ։ Ինչ նշանակություն ունի սահմանի անցագետը, որ երկու երկրներու քաղաքացիները իրար անջատած են, մենք այդ անցագետը վերապանանք, բայց մեր քաղաքացիները թող չօգտվեն։ Հաբա ով երրորդ երկրներու անցակիր ունեցողները։ Սա արդեն իր մեջ անդրամապանական խոսույթ մներ, անդրամապանական պատմություն մներ, մեկ էլ դիվանագիտական անցակիր ունեցողները։ Ուրեմն Թուրքիա եւ Հայաստանի պատվիրակությունները ավելի հեշտ իրարու դերտային բիդիկային եւ այդքան ադորամարտունը պիտի բացվի։ Սա անընդունելի երևույթ է։ Այժմ մենք սահմանի թուրներում բացվելը որ գսենք, նախ եւ առաջ անմիջական այդ դարաշրջանի մարդոց արևդրական հարաբերությունները կգանխատեսենք, ինչ որ Էդիրնեի Ադրիանապոլիսի բարական այդպես է։ Բուլղարացիներ Թուրքիա գոքան ավելի աժան էսելով քնումներ գնեն, խոհանոցային քնումներ, իրենց ամսական խոհանոցային գարիկները Թուրքիայի գողոքան գնացնեն ինքնաշարժներու սնդուգուկ եւ գվերատարնան։ Նմանը գմադայի սանի սահմանն այս անգամ Թուրքիացիներ գերտան եւ այնինչ որ իրենց երկրի մեջ չեն գտնել, Հունաստանեն գպերցնեն ինքնաշարժներու սնդուկները գվերատարնան Թուրքիա։ Հայաստանը նավակընկալվածը բնականաբար այս պիտելներ, եթե սահմանատուրը բացելներ, ինքնաբերաբար Հայաստանցիք պիտիկային գարսեցիք պիտերտային Հայաստան, արևդուր պիտինեին, այդ տեսակի առաջին հերթին արդեն ատ է, բայց ընդանուր նշանակությունը երկրի սահմաններում բացելալն է, որ սա համաշխարհային քաղաքագիր հարաբերություններու հիմնական դառն է։ Այսօր Թուրքիան սահմանները փակ երկիրը հանգամանք ունի նկատի ունենալով Հայաստան-Թուրքիա սահմանը։ Եվ այստեղ Հայաստանը գոհ չէ, Հայաստանը սահմանը փակողը չէ, սահմանը փակողը Թուրքիան է։ Եվ այդպես լավ հանդերձ եթե սահմանը բանալու համարտարցիալ նախապայմաններ պիտի փնտրե, նախապայմաններ պիտի առաջարկե, պետք չէ լսե Հայաստանը այդ նախապայմանները։ Սա իր գամքներ 30 տարի փակ բայեց, այսօր եթե փանալ բերք է, թող փանա, եթե պետք չէ, իրեն ծերնդու չէ, թող այսպես շարունակե։ Մենք 30 տարի այդ սահմանը փակ եսելով զնգաչոք չեղանք։ Հայաստանը զնգաչոք չեղավ, ինչ որ իրենք կակնկալ էին։
Հայաստանը շրջափակումի մեջ պահելով գգարձեին թե Հայաստանը ձնգաչոք պիտի ավելի քան 30 տարիներ ձնգաչոք չեղանք։ Այսօր իրենք է որ գխոսին սահմանը փանալու կարևորության մասին, ուրեմն թող առաջընթաց արձանագրեն։ Դե հիմա էլ այդ առաջընթացի համար նրանց պետք է հայ-ադրբեջանական պայմանագիրը։ Տեսեք, անոնց գանխապայմանները անվերջանալի են։ Սա ցկցկելու եղանակ է։ Որովհետև Բաքվին թույլ տվություն չեն ստացած, իբրև պատճառաբանություն հիմա էլ аз հարաճ կքշեն։ Մինչ այդ Բաքուն այլևս շրջափակումի մեջ չէ Հայաստանի հանդեպ։ Բաքուն իր ճամփաները փածած է Հայաստանի արևտուրին։ Քնածքներով ահագին ավրանք գմտնե Հայաստան Ադրբեջանի ճամփով։ Հետո շատ հագասական երևույթ ունի այստեղ։ Բակրատ, այս անգամ Թուրքիայում ապրիլի 24-ի արձագանքը ներսում այդ տարելիցը նշել է նման էր նախորդ տարիների միջոցառումներին։ Նման էր վերջին 2-3 տարիներուն։ Բայց նման չէր անցնող 10 տարիներու, 8 տարիներու, 15 տարիներուն։ Անցյալին որովհետև այդ 8-10-15 տարիներ առաջ ամեն տարի հրաբարակներու վրա զանգվածային փնույթով գլխշադակվեր ցեղասպանության զոհերը եւ վերջին 3-4 տարիներն է որ այդ թուրը փակվեցավ։ Այդ թուրի փակվելը սկսավ համավարակի փերման փողոցնելու արկելքներով, adică բادرվագ էր, բայց իրավացի բادرվագ էր, իսկապես ամբողջ երկիրը փակված էր, հետո ոչ ոք արարգեց, մարդիկ հոժարեցան արցանց միջոցառումներով այդ հիշադակումը շարունակելու, բայց 2 տարի վերջը արդեն այդ սահմանափակումը վերացավ, պետք էր բնականon ընթացքին դառնալ, բայց չգրցանք դառնալ։ Այդ միջոցառումը գազམ་ակերպողները դարձյալ նույն իշխանություններուն թիմում կատարեցին հրաբարակներու վրա, փողոցներու վրա հիշադակում գազམ་ակերպելու համար եւ մերժվեցան ամեն անգամուն։ Այս տարի ալ մերժվեցան։ Ուրեմն սա երրորդ տարին է որ գմերժվին այդպես։ Անշուշտ փակ սրահներու մեջ, թահլիջներու մեջ այդ հիշադակումը ընելու արկելքը չկա եւ ադոնքալ եղան զանազան գազམ་ակերպություններ թահլիջային միջոցառումներով, փանախոսություններով, փանելային զրույցներով անդրադարձան 1915 թվականի ցեղասպանության այդ մեծ ոճիրին, բայց փողոցի վրա մգարելի չեղավ եւ սրահներու մեջ եղածին արձագանքն ինքնաբերաբար ավելի նվազեր, քան թե փողոցներում վրա։